Ես պաշտոն ակատարը խոսում, դուք վստահ եցնում եք, որ դուք այդ ճարաշահումների հետ կապ չունեք և ինչ գնումներում, ինչ խախտումներ է եղել, խնդրում եմ մանրամասն։ Շատ լավ, շատ հետաքրքիր հարց եք տալիս, ուրեմն, ինչպես ասեմ, հա, այդ ելույթը կամ այդ պարզաբանումը, որ պետական վերահսկողական ծառայության պաշտոն ակատարը ներկայացրել է, ես ավելի շատ կարծում եմ, դա կարող է պոպուլիստական բնույթ, քանի որ կարևոր պայմ հանգամանք եմ ուզում ձեզ ներկայացնել, որ պետական վերահսկողական ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն վերահսկող օբյեկտին պարտավոր էին վերահսկողների դեմս խոստիկանության ներկայացնել տեղեկան ավարտից հետո ես կորեկտ չէի համարում նման արտահայտություն, այս փուլում դեռ չավարտած փորձում են ենթադրյալ միջադրանքներով ներկայացնել որևէ ինչ-որ անձանց և տեղեկանք ներկայացնելուց հետո նոր վերահսկող դեպքի կարծիք ներկայացնել և այդ ամենից հետո վերահսկող պետական վերահսկողական ծառայության մասին օրենքի համաձայն պաշտոնակատարը պետք է ներկայացնել Հայաստանի Հանրապետության վարչապետին իր հայտնաբերված այն ինչ որ ինքը հայտնաբերել է և ուսկանության մասին կարծիքը նոր Հայաստանի Հանրապետության վարչապետը կորոշի որ իրավակառույցը զբաղի, եթե կա այնտեղ խախտում, թե չէ, եւ վարչապետի որոշումներ լինել, ոչ թե ինքը շտապեց եւ չիննավորված ինչ-որ փորձում է։ Ձեր դեմ է արդեն, թե ոչ պրոֆեսիոնալ է ձեր։ Միգուցե դիլետանտություն, միգուցե չեմ, բայց ես ձեզ ասում եմ, չկա եւ չի կարող լինել նման բան, ոստիկանությունը գործում է թափանցիկ եւ անհիմն եմ համարում նմանատիպ խոսակցությունները, քանի որ խոսքը ընդեմ ամենը գնում է պետ չափանիշների, պետ ստանդարտների, պետ համարանիշների, ինչ պատ բաներ այլ ոստիկանություն, եթե անգամ ուզեցիլը պետության սեփականություն հանդիսացող առարկան, այն պետ համարանիշն է, որ հանդիսանում է, էլ ավելի պաշտպանված լինելու համար ավելյալ լոգոներ դնել այն այդտեղ, որ կերտիկներ չեն, որտեղ վերջի ժամանակաշրջանում շատ գումարած դրան, ներողություն ես ավարտեմ, հարգելիս, շահել է այն կազմակերպությունը շահել, նախ ասեմ 10 տարի և ավելին գործել է միայն մի կազմակերպություն է անընդհատ այդ մարդուկը շահել, ես ոչ թե թույլատրել եմ, այլ աջակցել եմ, որպեսի մասնակցի մի կայլ կազմակերպություն և այդ կազմակերպությունը, որը շահել է այդ մարդուկը և հենց իր բողոքի հիման վրա է վարչապետի հանձնարարել օրգանել, դա ապսուրդ է։ Դա ապսուրդ է։ Ուրեմն աջակցությունը այսպես է եղել, ինքը հունվարի սկզբերին, հա, անընդհատ աջակցությունը սպայմանության նրանով, որ հանդիպում է ուզել ոստիկանապետի հետ, ես ընդունելի միայն չիմանալու թե ինքը ով է, ռուսական կողմի մասին է խոսքը, ինքը ասեց, որ կարելի է շարունակ, որը մեկն իրեն չի թույլատրել, դռները փակ են եղել ոստիկանություն, դեպի ոստիկանություն մասնակցելուն, ես ասեցի, խնդրեմ, կարող եք ով է ձեզ արգել, իմ համար դա պանասխան, եթե ոստիկանությունը իդեմս ես, եթե որև ինչ-որ կաշկանվածություն ունենք, ես պարզապես չէի գնա, ես կշարունակի այն ձեռագիր, որ 10 տարի շարունակ եղել է։ Ես ինչպես եք վերաբերվում ապտել է ռուսական կազմակերպություն, այո, եւ հիմի բողոքի հիման վրա խաղացող մտել է, ոչ հենց իր բողոքը, նո չեմ արել, բայց իմ համար դա անհասկանալի է, ես աբսուրդ եմ համարում, պարոն Սուպյան, հիմա եկեք, ես կորեկտ է չի լի, ես հիմա ավելին մեկնաբանել եմ, եկեք համբերին ավարտին այդ ամենը կավարտվի, եկեք տանք իրավական շատ են քննադատ, այսքանից ավելի չեմ կարող ասել, բայց վստահեցնում եմ ձեզ, հարգելիներս, վստահեցնում եմ ձեզ, նաեւ երեկ ես չեմ սխալում, թե ցեսական վարչության պետը տարածեց, որ մենք տնտեսել ենք գնումներով, պատկերացեք, ես մի փոքր բանել ավելացնեմ, միայն անցած տարի պաշտպանման ամիսների ընթացքում գնումներով տնտեսել ենք շուրջ պլյուս մինուս 500 միլիոն դրամի և այս տարվա հունվարից դեռ 5-րդ ամիսը չավարտած տնտեսել ենք շուրջ 450 միլիոն, այսինքն հունիսի ավարտին մենք ունենանք տնտեսել շուտ 1 միլիարդ դրամ, պլյուս մինուս 1 միլիարդ դրամ, այսինք ոստիկանությունը այնքան թափանցիկ է աշխատում, այնքան պարզ, քան երբևիցե չի եղել, այստեղ ինչի մասին է չարաշահում, եթե մոտ 1 միլիարդ դրամ մենք տնտեսել ենք։